Սեպտեմբերի 13-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 249,146 դեպք, որոնցից 233,105-ն առողջացած, 5,018-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին հաստացի բուժում է ստանում 9,848 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 4,178 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 296 նոր դեպք։ Ունենք 577 առողջացած 16 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1175 է։